Гимнастику начинаем с ходьбы на месте. Все приготовились. Шагом марш. Ես իմ Ռուստավելս է կինոթեատրս Արտակից չսասվողթան մաղորաբալթա գրծելի ռիգի իտկա։ Իկ ամդրուս ախալի կարտուլի մխատրուլի պյունի, ոթար Եսելիանիս գիյորգովիս թյգադիոգա։ Կինոպյումիս մի մարդ գանսակ Ամիրան ճիճինածիս ծենարի նացնոբի սախեևի, ռոմելից գիյորգովիստվիս պիրոանդելի սախլծ ոտեպա, մեկանիկ ուր խլսած ոտա կարխնիս մուշեմիսը դա ախալ գազրդա ինժինրիս ծխորեպա սաղծերդա։ Թումցա, դաց էս է բուլեպիս գամոմ սախոյլովա Կադաղեպեպի դասավլ է ծակարթոլոշի դայից խոտակ ախեցիս խույնիս կարխնեպշի կագրզլդա։ Օթարիոսելիանիկ ինոպիլմիս ումետ ես նացիլսկի թպիլիսիս կուչեպշի, սախլեպսատու իստորի ու նագեպոպեպշի իղեպտա։ Վերազեմ դեպարը թպիլիսիս պիրոյելի խույնիս կարխանը 1986-ից Ալեքսանդրե Օզերովիս պրոյեկտիս միխեդի թայիկո։ Կուլտուրուլի մեմ կույդրեովիս ձեգլի կարթուլի իստորիուլի արկիտեկտուրիս մոտիվեպիս կամողենևիտ, դետակալակիս էրդիրդ կամորջեոս սային ժինրոն ագեպովաս ծարմուատգես։ Կարխնիս ուզարմազար սացավեպշի օրսաուկ ունեզ է մետ իխնիս դածոլեպիս օրմոցիետասի սակոլեկցիո բոտրի ինախեմա։ Հոյնիս կարխնիս իստորի ուլի շենովա զուստատ օրմոցտատ ուտմոտից լիստ ին դրոյպիտ կատասաղ է մոյդնատ կատայիք ծավինայիտան։ Հեժիսորի Օթար Յոսելյանի ակիղեպտա կինոպիլմիս նիշնոլովան սցենևս։ Սիուժետիս մի խայդույց Հվինիս սարդապշի չասասուլել խոյլ կիբեպս է կատայիղես թենգիս դավուշույլիսը դա Մարինա կարծիվածից կինո պերսոնաշտա դիալոգի։ Մայլ առած ծավիղ է կապսարուլի աղմոչտա, դա մե։ Մեր դա մերա շուաշի Օթարիոսելյանի թավարիկ միրիս շերչևաս ջերկիտեով պիլմիս կատաղեպամդե շեղտկա։ Նիկոս ռոլզ է բեորի գայի սինջա, թումցա, ռեժիսորմա ուելա կանդիդատի դայից ունա։ Թավարի ռոլիս շեմսրուլ էպլ Սաբոլոտ թպիլիսիս Սախամցիպո ունիվերսիտետիս պիզիկա մաթեմատիկիս պակուլտեց է միակնես։ Սրուլիատ ախալգազրդա ստուդենտի Ռամաս Գիորգոբյանի սաինտերեսող միս տեմպրիտ, կարեկնուլի մոնացեմեպիտադա ու տղուարի սամսախիոբո ունարչվեպիտ, Նիկո Նիժարածիս ռոլզ է դամտգիցես։ Հայարի, միչ որագան խուտարի խար, արվարդի շոպ։ Հայարը։ Սոտաս մայից արվարդի շոպ։ Հայարը։ Հայ բիլերս թամաշում կարվա։ Կինո պիլմշի ման սրուլի էդ ախալի, կանսակ ուտրեպուլատ շտամբեջ դավիմ խատրուլի սախեշեքմնա։ Աղմաշենեպիս կամ զիրսեց վլտպիլիս ուրեզոշի կատայիղես նիկոսա դա Օթարիս շեխոդրիս էպիզոտի, սանան պիլմիս գմիրեպի ախալ Սամսախուրշի դիրեկտորցան շեսախոդրած ծավլեն։ Թիատրալուրի սցենիս շեմտեք կինո էկրանզ է մաղուրեպելմա, ասև է պիրոլադի խիլա ախալ գազրդամ սախիոբի կոգի խարապած է, ռումելմաց պիլմշի սա ինտերեսո կամոմ սախոլոբիթի սաշուալ է բեպիթատա արդիստիզմիտ, նիշնելովանի էկրանուլի Սախլի ռոմլշից Մարինա կարծիվածիս կինո պերսոնաժից խորոպս գալակտիոնդ ավիզիս կուճազ է կադայիղիս, իմ բինաշի սատաց կինո պիլմիս դամտգմելի մխատուարի, դիմիտրի Երիստավի գայի զարդա։ Այս հիկոյի Սախլի, սատաց մեպ ծխորոպտի, սատաց մելո դեպոտ են ես։ Բիչի կամոգիք Սախլի։ Չէ մի կավալ վերբի։ Չարպլիանի։ Բանալուրի այն վիստքմարով, կարգի ուկոյի մի տոմրով, ախալգած դեպի վիխավի թեսքոմ ֆակտիա։ Մագրամ ունդա գիտխրացրով դիդի սև դա էխվայի ռուսիկո մակնիա, ռամազի աղարարի, սա այդ ոտ աղարավին առարի, սամի-սամի ադամիանի դարջիք։ Ինետ է չէ մի վարդի, հեղարարի, հա։
პერსონაჟის ოთახში დატრიალებულ და აივნიდან დანახულ ამბებს რამდენიმე დღის განმავლობაში იღებდნენ. Так не дихай. Я же не загни. Чатиш. Сайт, генецвали. Не. О, ше, арсе. О, айка. Кайе. Пари не стана შეიძლება. Чат. Рата да мата цади моушиакедас. Адер. Წინამძღვრიშვილის ქუჩის კუთხეში მდებარე ერთ დროს ცნობილ სასადილოში გადაიღეს ქარხნის მეღვინეების საქეიფო თავშეყრის სცენა. შენობის ინტერიერი ფუნქციების გამო ამჟამად დაკეტილია. ეს რა კარგი თუზმახარდობა გვაქვს. ინოლა გურგულიას მიერ ქალაქური ეშხითა და კოლორიტით შესრულებულმა სიმღერებმა კინოსურათს განსაკუთრებული ელფერი შემატა. დღევანდელი ივანე ჯავახიშვილის ქუჩის მიმდებარედ გადაიღეს კინოფილმის კიდევ ერთი ცნობილი სცენა, როდესაც მარინა ქარცივაძისა და ბადურ წულაძის კინოპერსონაჟები ქუჩაში მოდიან და ამ დროს მათ ნაცნობი ხვდებათ. ნაცნობი კი არც მეტი არც ნაკლები თავად დამდგმელი რეჟისორი ოთარი ოსელიანია. კინოკამერის წინ თითქოს შემთხვევითი გავლის ორიგინალური ხერხით, რეჟისორმა მაყურებელს თავისი ავტოგრაფი დაუტოვა. გამარჯობა, გამარჯობა. როგორა? ისე რა. მომ კარგა. კინოსურათს ეკრანებზე გამოშვებიდან მცირე დროში ყველა მხრიდან შეუტიეს. პრესის ფურცლებზე არ წყდებოდა მწვავე სტატიები. რეჟისორს ანტისაბჭოთა ფილმის გადაღებაში ადანაშაულებდნენ. უწუნებდნენ დრამატურგიულ გადაწყვეტას, პერსონაჟთა ცხოვრებისადმი დამოკიდებულებას. განსაკუთრებული აღშფოთება გამოიწვია 59 კასრმა, რომელშიც ფილმის მთავარი გმირი ჟელატინს ასხამს. დროს საბჭოთა ხელისუფლების 50-ე წელი იყო და 59 ბუთი უკანსვლის სიმბოლოდ მიიჩნიეს. რას მიქარო? რა? 59 ბუთი. ამაზე ატყდა. მთელი ამბავი რომ ვითომ რაღაცა თარიღი იყო ბოლშევიკების შემოსვლის საქართველოში თუ რაღაც თარიღი რაღაცა ცეკაშის გამომიზახეს რაღაცა, მაგრამ ნუ მე მაგალითად არც მიგიქცევი ყურადღება, მაგრამ ოთარის უტკიცებდა ამ ხალხს რომ აბსოლუტურად შემთხვევით დაიწერა ეს ციფრი. მადლობა ხმებს ეს ესკიზი დამრჩა სწორედ ამ 59 ბუთი, რომელზედაც მთელი ამბავი რომ ატყდა, აგერ არაფერი არაწერია იმას. ეს ესკიზი მაქვს ისეთი ლამაზი ინტერიერი იყო, რომ ეს იქ გავაკეთე. თვითონ იმ გადაღების დროს დავხატე ფერადი ფანგა მართალი შავთეთრი იყო, მაგრამ ეს კიდე ფერადია. ერთი სიტყვით კინოთეატრის ხელმძღვანელობას ფილმის ჩვენება უკრძალეს. კაცრი ცენზურისა და დაბრკოლებებით სავსე ისტორიების მიუხედავად, კინოსურათმა რეაბილიტაციაც შეძლო და საერთაშორისო აღიარებაც. ოთარი ოსელიანის გიორგობის თვე მაყურებლისთვის სინდისის, ღირსებისა და შეუპოვრობის სინონიმად იქცა.